Մայիսի 25-ին ոստիկանության Դիլիջանի բաժնում մի քաղաքացի հաղորդում էր տվել, որ մայիսի 24-ից 25-ը գողացել են Դիլիջան քաղաքի Գայի փողոցում կայանված իր Mercedes մակնիշի մեքենայի համարանիշերը։ Հանցամիտը դիմապակու վրա հաշվե համար էր թողել, պահանջելով համարանիշերը վերադարձնելու դիմաց էլեկտրոնային հաշվե համարին փոխանցել 60,000 դրամ։ Անհրաժեշտ հետախուզական միջոցառումներից հետո Դիլիջանի քրեական հետախույզները տեղեկություններ ստացան, որ հանցագործությունը կատարել է Դիլիջան քաղաքի անչափահաս մի բնակիչ։ Մայիսի 26-ին նա հրավիրվեց ոստիկանություն։ Պատանին խոստովանել է կատարածը, նաև ներկայացրել, թե Գայի փողոցի որ բակում էր պահել մեքենայի համարանիշերը։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ, անչափահասը հանձնվել է ծնողի հսկողությանը, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։